Եթերում է Բիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումը, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Ծաղկաձորում այսօր տեղի է ունեցել ՀԿ գործադիր մարմնի և խորհրդի արտագնանիստ։ Գործադիր մարմինը կուսակցության նախագահի առաջին տեղակալ Կարեն Կարապետյանի առաջարկությամբ որոշել է վարչապետի պաշտոնում ՀԿ խորհրդի ներկայացնել Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Խորհրդի նիստում գործադիր մարմնի որոշումը ներկայացրել է ՀՀԿ նախագահի առաջին տեղակալ Կարեն Կարապետյանը։ Խորհուրդը քննարկել է հարցը և միաձայն կողմ արտահայտվել թեկնածությանը։ Ապրիլի 16-ին վարչապետի պաշտոնում ազգային ժողովի ՀԿ խմբակցությունը պաշտոնապես կառաջադրի Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու առիթով Արմեն Սարգսյանին շնորհավորական ուղերձ է եղել ԵԱԿ գլխավոր քարտուղար Թոմաս Կրեմինգերը։ Ուղերձում ասված է. «Ձեզ եմ հղում իմ ամենաջերմ շնորհավորանքները Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ և հաջողություն մաղթում ձեր բոլոր նախաձեռնություններում. Թեև մենք ափսոսում ենք, որ ԵԱԿ Երևանի գրասենյակը 2017 թվականին փակվեց, այդուամենայնիվ ուրախ ենք նշել, որ և Հայաստանի և ԵԱԿ կողմից մեծ հետաքրքրություն կա շարունակելու գործակցությունը, որին մենք ակտիվորեն արձագանքում ենք սերտ գործակցելով ԵԱՀԿ-ում Հայաստանի պատվիրակության և ձեր արտաքին գործերի նախարարության հետ։ Ձեր երկիրը կարողելիովին ապավինել մեր շարունակական աջակցությանը ժողովրդավարական կառավարման, անվտանգության և տնտեսական բարգավաճման ամրապնդման ուղված ընթացիկ բարեփոխումներում։ ԵԱՀԿ-ն շարունակում է հանձնառում մնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման ջանքին, այդ թվում Մինսկի համաժողովի շրջանակում ԵԱՀԿ-ի նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկի և նրա թիմի գործունեության միջոցով։ Մեծամասշտաբ աջակցություն խաղողի բերք մշակող գյուղացիներին, գարնանային գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկին ընթարաց, մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը սկսել է հանդիպումների շարքը Արմավիրի և Արարատի մարզերի խաղողագործների հետ։ Առաջին կանգառը եղել է Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի նոր Ամասիայի մթերման կայանը։ Տարվա հատկապես այս շրջանում գյուղացին աջակցության խիստ կարիք ունի, ասել է Գագիկ Ծառուկյանը, հայտնելով, որ գործարանը թեկուզ և տուժելով շարունակելու է մթերել գյուղացու բերքը և օգնել վաստակելու տարվա ապրուստը։ Օգնության ձեռք մեկնել գյուղացուն, կիսել նրա հոգսն ու խնդիրները։ Գարնանային գյուղատնտեսական աշխատանքների մեկնարկին ընթառաջ մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը սկսում է ավանդական հանդիպումներն Արմավիրի և Արարատի մարզերի խաղողագործների հետ։ Առաջին կանգառը Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի նոր Ամասիայի մթերման կայանն է։ Գագիկ Ծառուկյանը հայտնում է, որ եկել է անձամբ հանդիպելու գյուղացիների հետ և նրանցից լսելու առկա խնդիրները։ Արգելի խաղողագործներ, առաջին հերթին ուզում եմ իսկ ձեր բոլորին ողջունել։ Արդեն տասնյակ տարի որ մենք աշխատում ենք, համագործակցում ենք։ Եվ այս անգամ Տիկին Հարությունյան ասի, Տիկին Հարությունյան, ըստ կարգի, ըստ ավանդույթի ասեք, բաժանեք, բաժի անպայման ժողովուրդը ուզում են, որ քեզ տեսնեն, հարցեր ունեն, ասի լավ, անպայման ես կգամ հանդիպելու, ասելու, ողջունելու, լսելու։ Ուզում ասել, որ ես գամ թե չգամ, իմացեք ըստ ավանդույթի ամազան, ինչ որ պայմանավորվել ենք, ինչ որ ասել ենք, դա արդեն ընդմիշտ լինելու է այդպես։ Այդպես որ կախված չի ոչ ընտրությունների հետ կամ որևէ այլ խնդրի հետ, այլ քանի որ մենք համագործակցում ենք, աշխատում ենք, կազմակերպում ենք, մեր ամեն խոսքը գործը ըստ պայմանավորվության, ըստ համագործակցության։ Այդպես որ ինչ որ կա, ինչ որ պետք է, ինչ որ ամեն տարի մենք արել ենք, նույնը անելու են Տիկին Հարությունյան, արդարացի, ես նորից եմ ասում, մեզ համար, ինձ համար, կապ չունի ոչ ազգանունը, ոչ էլ կուսակցական պատկանելություն։ Ես անում եմ, որպես մարդ գիտեք, ես ոչ մի բանի կարիք էլ չունեմ, այլ հիմնական սկզբունքը մոտեցումը, որ պետք է լինի ճիշտ մարդկային փոխադարձ։ Տարվա հատկապես այս շրջանում գյուղացին աջակցության խիստ կարիք ունի, ասում է Գագիկ Ծառուկյանը, շեշտելով, որ մշտապես մտնում է նրանց դրության մեջ ու փորձում օգտակար լինել ինչով կարող է։ Աշխատող մարդը պետք է իր տունը պահելու հնարավորություն ունենա։ Բարձր ծանր է, դժվար է, տնտեսական ճգնաժամը դուք բոլորդ էլ տեսնում եք։ Այնպես որ, բայց մենք պետք է անենք, պայքարենք, շուկայում մնանք, ինչքան էլ որ վատանա, վերջը պետք է կանգ առնի և նրանից հետո նորից սկսի զարգանալ դեպի առաջընթաց։ Հիմա ինչ հարցեր ունեք ինձ, ասեք։ Պարոն Ծառուկյան, դու գիտեք ձեր ազգանուն ինչ անշանակն։ Ծառուկյան։ Եթե բաժանում ենք երկու բանկերի, ստացվում է ծառ, որը տալիս է քաղցրահամ պտուղներ, բոլորից օգտվում ենք։ Այո։ Իսկ ածանցը ուրենու ծառ տակ նստում ենք, մաքուր օդ ենք շում, իսկ անուն արդեն հայ հայացի, գերագույն անունը դա թագավորի անունն է։ Ամենակարևորը, սիրելի ժողովուրդ, ես եմ ասել, որ իմացեք, ես ձեր բոլորին հարգում եմ, սիրում եմ, և իմ նպատակն է, որ կարողանամ ինչ որ չափով օգտակար լինելու, պիտանի լինելու, որ ասում են, մի ծաղիկով գարուն չի կա, դա հավատացեք ինձ,
Այսօր ինչքան էլ իմ գործերը լավ լինի, եթե ընդհանուր մասսայական լավ չի, իմ գործերը լավ չի կարող լինել։ Բոլորի դեմքին պետք է ժպիտ լինի, ճիշտ հասկացեք։ Աշխատող ժողովուրդ են, արող ժողովուրդ են։ Այո, այո, դա ճպիտը պետք է լինի աստծո տված, ճիշտ հասկացեք, որ մարդը ի սրտե չի ժպտում, դա միևնույն է նկատելի լինի։ Ամենակարևորը ես նորից եմ ասում, որ աշխատող ժողովուրդ են, ժողովրդին պայման հնարավորություն է պետք աշխատի, ստեղծի, այս ստեղծածը կարողանա ճիշտ, ասենք թե հանձնի, սպառում լինի, որ կարողանա այդ գումարը տանի իր տունը, իր բալիկներին, իր թորնիկներին, կարողանա գերակրի, պահի և պահպանի։ Հնարավոր է արդյոք, որպեսի կոմբինատն այս տարի բարձրացնի մթերվող խաղողի գինը, գյուղացիներին հետաքրքրող թիվ մեկ հարցնեմ։ Գները կգա խաղողի մթերման ժամանակ, գիտես Ծառուկյանի խոսքը գործա, կիչնի կմնա նույնը, ասենք դրամը կբարձրանա, կբարձրացնենք, ես երբեք ու երբեք ձեզ ասում եմ նորից, ձեր հաշվին ես հարստացող չեմ, ես ուզում եմ միայն, որ դուք ինձ հասկանաք, ես նորից եմ ուզում կրկնել, եղել է, որ կես միլիոն դոլար ես ջնջել եմ, ժողովուրդ ջան, ինձ ճիշտ հասկացեք, չեմ ասել թող մյուս տար, դուք պետք է հասկանաք, եթե ասենք թե դրամի կուրսը բարձրացավ, իհարկե պետք է թանկացնեմ, այսօր ես նորից եմ ձեզ ուզում ասել, մենք կոնյակը վաճառում ենք, շուկայից դուրս չեմ մնում, 12 միլիոն անցյալ տարի վաճառել ենք, բայց վաճառել եմ 1 դոլար 20 ցենտով շիշը, կարակ սայթը բացեք նայեք, ոչ թե այսօր ես թանկ ընդունում եմ, ձեզից էժան եմ ընդունում, բայց շուկայում որ դուրս չմնանք, կարողանանք համապատասխան գործան աշխատացնենք, խաղողը մտերենք, 1 դոլար 20 ցենտ, դուք պատկերացնում եք, կոնյակը ասենք թե իր ամեն ինչով դոլար 20 ցենտ, մի հատ կոկակոլան ասենք մի դոլար 20 ցենտ արժի, ճիշտ հասկացեք, բայց դա անում ենք համապատասխան, տանում են ասենք թե ամենաէժան կոնյակը, բայց մենք շուկայում կանք, եղել ենք, կմնանք, այնպես որ խաղը կմթերենք, բայց դուք ճիշտ պետք է հասկանաք, եթե ասենք թե ես իմ օգուտը շատ լինի, պարզա խաղողի գինը բարձր կլինի։ Այգիները դրել ենք հանդեմ են, շատ էր արդեն հանդեր են, ես ասում եմ Ծառուկյանը մեզի չի խապատ, հուշներ մի կդրեք, մի քանդեք, եթե լուբոյ միշ կնդն են Ծառուկյանը ավելին կդրա, ավելին կինը կպարձրացնա, ես ժողովրդին ասում եմ հուշներ մի կդրեք Ծառուկյանից, Ծառուկյանը միակ մարդն է, որ անունը մարդ է, իսկական մարդ է, բոլորի հանդեպ, ես նորից եմ ուզում ասել, այսօր Ծառուկյանին ներկայացնելու կարիք չկա, բոլորդ էլ գիտեք, որ ասենք թե ես ասում եմ ոչ մեկը ծանոթ բարեկամ ընդունելու ժամանակ հետ լինի, ինչ լինի, երբեք չկա այդպիսի բան, որ ասեմ այո, գնա առանց հերթ, դու անցի, թող տանեն հանձնեն, որտեվ դա հարգում եմ ձեզ, մարդ առավոտվանից կանգնած, կարող են կատած լինեք որևէ մեկը առանց հերթ ներս մտնի ու խաղողը հանձնի, դես հասկա դա չէ, դրա համար դա հարգանքն է, այսօր դուք մի բան պետք է իմանաք, արդեն Հայաստանում մոտավորապես 5-ից 7 կազմակերպություն դրսից, որ եկել է գինու արտադրություն են դրել, այսօր ամենալավ խաղողը համ հարամատ ունենալով պետք է դուք կարողանաք մի քիչ սորտերը փոխել, որը ասենք թե համ կոնյակի, համ գինու համար է, համ մենք ընդունենք, ասում եմ 7 կազմակերպություն արտասահմանյան, որը մեծ թափով համ գինիներ է արտադրում, եւ այսօր փորձելով ֆրանսիականը, հայկականը ու հայկական այսօր չի զիջում, կարող եմ ձեզ ասել, այնպես որ հույսներդ մի կդրեք։ Նորացուկ այգիների համար նոր պայմանագիր կապելու ենք, թե ոչ։ Անպայման կապելու ենք, բայց դուք ինչ ճիշտ հասկացեք, հարգելի խաղագործներ, հարգելի գործընկերներ, Ծառուկյանը չի կարող ամբողջ Հայաստանին ընդունի, բայց ես իմ հիմնական նպատակը, որ որից մեկը նեղված չլինի, դուք գիտեք խաղի հետ ընդունման օրը էլ ծանոթ, էլ բարեկամ, մեկը 100 տոննա, մեկը 200 տոննա, մեկը 500 տոննա, բայց այդ ցիկա չկա մեզ մոտ, թող բոլորը 5 տոննա, 7 տոննա, 10 տոննա հանձնեն, որ ամեն մեկը գոնե կարողանա լիարժեք իր դարդուցավը հոգսը հոգա, իմ մոտեցումը սա է։ Տիկին Հարությունյան, ես անգամ էլի ասենք թե նորատուն գայքին հետ պայմանագիր չունես, էլ իրանց հետ պայմանագիր կապես։ Ուրիշ ինչ հարցեր ունեք։ Քանի տարի է տունը մնում էի, ախպերս եկավ ինձի տնից հանել, էլի մի խնդրել եմ տնորինին,
ինձ մեր սենակ տվելա ժամանակավոր մնում եմ էլի ինչ կլի ինչ կո ինչով կարա ինձ օգնա թեկուս դոմիկ կլի ուրեմն կամ դոմիկը կամ գումարը դոմիկի տիկին հարցյանը դրամադրի քես տիկին հարցյան հերոսի համար գրի վերցրի դամարը Գագիկ Ծառուկյանը տեղեկացնում է նաև, որ չնայած կոմբինատը խաղող մթերելու անհրաժեշտություն չունի եւ մարաններում այլևս կոնյակի սպիրտ պահելու տեղ չի մնացել, այդուհանդերձ գործարանը շարունակելու է թեկուզ եւ տուժելով մթերել գյուղացիների բերքն ու օգնել վաստակելու իրենց ապրուստը։ Ես ձեզ հատուկ հրավիրել էի, որ գայի գործան տեսնեի, որ պատվալներում տեղ չկա, դրսի արևի տակ են սպիրտը դրել, որը դա ինձ պետք չի, ասենք դրսում կորուստ ավելի մեծ է, բայց մենք հանուն խաղող ընդունելու համար կազմակերպել ենք։ Խաղողագործները հայտնում են, որ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպումից գոհ են հեռանալու, չէին էլ կասկածում, որ լսելու է իրենց խնդիրներն ու ամեն անգամվա նման աջակցելու պատրաստակամություն է հայտնելու։ Ավրի Ծառուկյանի բալեկը, եթե բոլոր Ծառուկյանի պես են, մեր այս ժողովուրդը ավելի լավ կավրեն։ Տեսար ինչ պարադանդ, ամեն ինչով ապահովումա ու շնորհակալ ենք իրանից, իրար գեղեցիկ վերաբերմունքից։ Իսկական մարդ, հայ մարդ, որ ասել են հայ տղա, հայ մարդ, հայ ժողովուրդ, բոլորի հետ լավ վերաբերվում, տեսար ինչ ձևի, ինքը չի ասում, թե սկսակցություն, հենք սկսակ, բոլորի հետ նույն ձևի վերաբերվում, նույն ձևի բոլորին պատասխանում, նույն ձևի հարցերը լուծեց։ Մենք շատ գոհ ենք պարոն Ծառուկյանից, արդեն 15 տարուց ավելա մասիսից սկսած, մինչև ստեղի գինեգործանով, բոլորը բերում են, հանձնում են տեղում, խաղը ստանում են գումարը։ Ես մոմենտին, որ գյուղացու ձեռը բռնում է այս պարադանուտը, բուժանույթը, շպալա տալիս է, գյուղացին էս ճկրաժամից դուրս է գալի, էս շատ մեծ բան է գյուղացու համար, փրկություն է կարճ ասած։ Մեր ուսը չի կտրվել իրանից, եթե կտրված եղներ, մենք ստե ինչ գործ ունեինք։ Մենք շնորհակալ ենք իրանից, մեր բերքը ընդունում է, նորմալ է, ամեն ինչը տեղը տեղին է։ Անչափ շնորհակալ եմ, խաղագործ եմ 8 տարվա, հազնում եմ, ժամանակին ստանում եմ, տարերի մեջ եթե լիներ ավելի մեծ, հենց այդ մեծ տարով էլ ես կբնութագրեի, ասում եմ, ամենան ազնում, անկախ նրան, եթե խաղս կընդունեն էլ չեն ընդունի, բայց իրոք նա այդպիսի մարդ է։ Շնորհակալ ենք պարոն Ծառուկյանից, ամեն ինչի համար, աջակցության համար, որ գալիս է, աջակցում է մեզի։ Գերագույնից գերագույն, որպես մարդ, ոնց որ աստված լինի մեր ժողովրդի համար, ամեն ինչը մեր համար, առանց որևէ մի շատ դակնք խնդիրների։ Ամեն տարվա պես պարոն Ծառուկյանը ժողովրդի հետ միշտ էլ հանդիպել է, ամեն տարի գարնան ես գյուղատեսական աշխատանքների ժամանակ, գալիս է մարդը, պարադանուտ, բուժանուտ, տրամադրում է խաղագործին ինչ անհրաժեշտ է գլխանց։ Այսօր ամեն մի գործարար մարդ չի, որ ասենք ժողովրդի կողը կայնած, ժողովուրդ ջան ինչ ուզող հարցեր կա, ժողովուրդ ջան ինչ անեմ ձեր համար։ Գագիկ Ծառուկյանը բարեհաջող ու բերք առատ տարի է մաղթում գյուղացիներին, վստահեցնելով, որպես հարազատ միշտ լինելու է նրանց կողքին, օգնելու է հաղթահարել բոլոր դժվարությունները։ Առողջություն, հաջողություն, առատ բերք, բարձր տրամադրություն, տարին գարնանը, պետք է լավ տրամադրությամբ ընդունես, կարևոր իմանալով բերքը բարի քաշտանը հանձնելու ես, գումարը ստանալու ես, տանես քո խնդիրներին հոգսերը լուծես։ Աստված ձեզ պահպան, շնորհակալություն։ Հաջորդ հանդիպումն Արարատի մարզի խաղողագործների հետ է։ Վարդու Հիմելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Մեկնարկել է Կորյուն ռազմամարզական խաղերի հանրապետական փուլը, հանրապետության բոլոր մարզերից եւ Արցախից ավելի քան 140 աշակերտ 14 դպրոցից ստուգում են իրենց գիտելիքները։ Կրթության եւ գիտության նախարարի պաշտոնակատարը վստահեցրել է, որ խաղերի միջոցով աշակերտները լրացում են այն բացը, որն առաջանում է ռազմագիտության առարկան անցնելու ժամանակ։ Մրցումները կտևեն 2 օր, հաղթող թիմերին էլ պաշտպանության նախարարությունը կտա պլանշետներ։ Հոգեբանական նշանակություն ունի, դասարակչական մեծ նշանակություն ունի, երեխաներին պատրաստում է վաղվա զինվորական ծառայության, պատրաստում է դժվարությունների, վախն է հանում, հայրենասիրությունը սերմանում, ինքը լավ ծրագիր է շատ։ Արցախի սահմանին ապրիլի 8-ից 14-ն ընկած ժամանակահատվածում հակառակորդի հրադադարը խախտել է ավելի քան 300 անգամ, հրաձգային զինատեսակներից այդ իրկապահների ուղությամբ արձակել 3300 կրակոց, տեղեկացրել է Արցախի պաշտպանության նախարարությունը։ Բացի հրաձգային զինատեսակներից, սահմանի հյուսիսային հատվածում ադրբեջանական զինուժը կիրառել է նաև հաստոցավոր ավտոմատ բռնականետի 3 արկ։ Պաշտպանության բանակի առաջապատասխանամասերը շարունակում են հստակորեն կատարել մարտական խնդիրը, խիստ անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողության։ Քնչական կոմիտեն ձերբակալել է զինվորական
ծնված ուժերի փոխգնդապետի։ Փոխգնդապետը կասկածվում է, որ ծառայության ուսումնական փուլում գտնվող ժամկետային զինծառայողներից, նաև զինակոչիկներից, ծառայությունը վիճակահանության ընթացքում նախընտրելի տարածներում տեղակայված զորամասերում իբրև կազմակերպելու համար 2017 թվականի ընթացքում զինվորների ազգականներից ստացել է առանձնապես խոշոր չափի գումար։ Փոխգնդապետը հարցաքննվել է և տվել ցուցմունք։ Իմքայլի նախաձեռնության քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավար ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հետ մի քանի տասնյակ մարդ Ֆրանսիայի հրապարակից քայլերթ են անցկացրել Երևանի փողոցներով։ Դրանք անցել են Սայատնովայի փողոցը, այնուհետև ներխուժել հանրային ռադիոյի շենք։ Դրանք դռներ կոտրելով վազել են շենքի ներսում։ Փաշինյանը ներողություն է խնդրել ռադիոյի աշխատակիցներից։ Նրանց հետ հանդիպել է հանրային ռադիոյի փոխտնօրենը։ Հիմա իմ առաջարկը քննարկման ենթակա է ձեզ համար։ Այսինքն դուք հրաժարվում եք ուղիղ եթերից։ Ես ժամը 7-ի եթերից չեմ հրաժարվում, բայց ինձ հիմա է եթերից։ Ինչի՞ է ձեզ հիմա անհրաժեշտ։ Որովհետև ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ուղեր ցողել։ Դուք կարող եք դա անել 1 ժամ հետո կամ Ոչ, ես հիմա պետք է դա։ Ինչի՞ հենց հիմա։ Որևէ խնդիր կա հենց այս ժամի մեջ։ Այո, որևէ խնդիր կա։ Ինչ խնդիր կա։ Խնդրում եմ բացատրեք։ Ես այդ խնդիրը չեմ պատրաստվում ձեզ բացատրել։ Միջադեպի առնչությամբ ոստիկանությունը տարածել է հայտարարություն, որում էլ ասվում է. Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը հավաքի մասնակիցներին երթով ուղորդել է դեպի հանրային ռադիոյի շենք, որը հանդիսանում է պետական պահպանության ենթակա ռազմավարական օբյեկտ և գտնվում է ոստիկանության պահպանության ներքո։ Շենք ներխուժումը կատարվել է օբյեկտում պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողի դիմադրությունը հաղթահարելով։ Հավաքի մասնակիցները մուտք են գործել ընկերության սենյակներից մեկը կոտրելով դուռը։ Ոստիկանության ծառայողը պահանջել է Փաշինյանից հավաքի մասնակիցներին դուրս բերել շենքից, սակայն հավաքի կազմակերպիչը ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չի հայտնել հավաքի մասնակիցներին և չի ապահովել հավաքի բնականոն ընթացքը ապահովելու հավաքների ազատության մասին օրենքի սահմանած իր պարտականության կատարումը։ Փաշինյանը պահելով շենքը պահանջել է տրամադրել ուղիղ եթեր, որպեսզի գործողությունն էլ առերևույթ պարունակում է իրավախախտման հատկանիշներ և համապատասխան հիմքերի առկայության դեպքում կարող է առաջացնել ընդհուպ քրեական պատասխանատվություն։ Շենքում պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողը, գտնվելով ծառայողական պարտականությունների կատարման մեջ, ունեցել է բոլոր հիմքերը, ենթադրելու, որ պահպանվող օբյեկտի վրա կատարվում է խմբակային հարձակում։ Ոստիկանությունը կոչ է անում հավաքի կազմակերպչին և հավաքի մասնակիցներին անհապաղ ազատել հանրային ռադիոյի շենքը, ձեռնպահ մնալ հակաիրավական վարքագիծ դրսևորելուց, ասված է հայտարարության մեջ։ Գլխավոր դատախազությունն էլ հանձնարարել է ոստիկանությանը նյութեր նախապատրաստել ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի գլխավորած հավաքի մի խումբ մասնակիցների կողմից Երևանի պետական համալսարանի և հանրային ռադիոյի շենքերում իրականացված գործողությունների փաստերի առիթով։ Գլխավոր դատախազության հաղորդագրության մեջ էլ ասված է. 2018 թվականի ապրիլի 13-ին մուտքի դուռը վնասելով Երևանի պետական համալսարանը ներխուժել ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի գլխավորած հավաքի մի խումբ մասնակիցներ և դռները վնասելով փորձել են մտնել համալսարանի ռեկտորի աշխատասենյակ։ Այդ ընթացքում հավաքի մասնակիցները մարմնական վնասվածք են պատճառել համասանի անվտանգության ծառայության երկու աշխատակիցների։ Տևական ժամանակ գտնվելով ԵՊՀ շենքում հավաքի մասնակիցները խախտել են համասանի բնականոն գործունեությունը։ Իսկ ապրիլի 14-ին ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը հավաքի մի խումբ մասնակիցների հետ շենքի պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողի դիմադրությունը հաղթահարելով մուտք են գործել պետական պահպանության ենթակա ռազմավարական օբյեկտ հանդիսացող և ոստիկանության պահպանության ներքո գտնվող Հայաստանի հանրային ռադիոյի շենք։ Այդ ընթացքում հավաքի մասնակիցները վնասելով գույքը դուռը կոտրելով մտել են ընկերության սենյակներից մեկը։ Ոստիկանության ծառայողը Փաշինյանից պահանջել է հավաքի մասնակիցներին դուրս բերել շենքից և ազատել զավթված շենքը, սակայն հավաքի կազմակերպիչը չի կատարել պահանջը, նաև ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չի փոխանցել հավաքի մասնակիցներին, դրանով չկատարելով հավաքի բնականոն ընթացքն ապահովելու հավաքների ազատության մասին օրենքով սահմանված իր պարտականությունը։ Ներխուժած անձինք խոչընդոտել են ընկերության բնականոն գործունեությունը, իսկ Փաշինյանն իրեն ուղիղ եթեր տրամադրելու պահանջը ներկայացրել։ Գլխավոր դատախազությունը հանձնարարել է ոստիկանությանը վերնշված երկու դեպքի առիթով քրեական դատավարության օրենսգրքի 180-181-րդ հոդվածներով նախատեսված կարգով նախապատրաստել նյութեր քրեական գործ հարուցելու հիմքերի առկայությունը ստուգելու նպատակով, ասված է հաղորդագրությունում։ Միացյալ Նահանգները Մեծ Բրիտանիան և Ֆրանսիան Սիրիայի օբյեկտների ուղղությամբ մոտ 50 րոպե շարունակ արձակել են ավելի քան 100 թևավոր և 8 երկիր դասի հրթիռ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության համաձայն Սիրիայի հակաօդային պաշտպանության համակարգը հակաօդային պայքար է մղել, հրթիռների զգալի մասը ոչնչացվել է թիրախներին հասնելու ընթացքում։ Հարվածները հասցվել են Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի երկու նավերից՝ Կարմիր ծովի կողմից միջերկրական ծովի օդային տարածքում գտնվող մարտավարական ավիացիայից, նաև ամերիկյան ռազմավարական B-1B ռմբակոծիչներից Advanced շրջանից։ Բարի երեկո։
Ապրիլի 14-ին ռուսական ժամանակով ժամը 3:42-ից մինչև 5:10 Միացյալ Նահանգների զինված ուժերի օդանավերն ու նավերը Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի հետ համատեղ հրթիռային հարվածներ են հասցրել Սիրիայի ռազմական եւ քաղաքացիական օբյեկտներին։ Թեև քաղաքացիական պատերազմը Սիրիայում կրիտիկական փուլ է մտել, այդուհանդերձ վելուցաբանները որակել են Սիրիայի վրա իրականացված հարվածները որպես մեծ մասամբ սիմվոլիկ։ Միացյալ Նահանգների եւ նրա դաշնակիցների հրթիռակոծությունը Բաշար Ալ-Ասադի կառավարության կողմից կարող է ընդունվել որպես հաղթանակ, քանի որ Սիրիայի հակաօդային պաշտպանության համակարգերը գերազանց են աշխատել եւ վնասազերծել են կոնկրետ 3 օբյեկտի վրա ուղարկված հրթիռները։ Սիրիական հակաօդային պաշտպանական համակարգը որսացել է 110 հրթիռից 71-ը։ Այս արդյունքը առանց չափազանցության կարելի է ֆանտաստիկ կոչել։ Բացի այդ, արևմտյան լրատվամիջոցների տվյալով Միացյալ Նահանգները փորձարկել է բարձր ճշգրտության թևավոր օդ երկիր AGM-158 JASSM հրթիռները։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը գոհ է Սիրիային հրթիռային հարվածներ հասցնելու գործողության առիթով, անվանելով այն շատ տեղին։ Գործողությունը դարձել է ամբողջ մարդկության խղճի լեզուն դումայում իրականացված հանցանքի դեմ։ Կարմիր գիծը, որի մասին հայտնել էր Ֆրանսիան 2017 թվականի մայիսին, հատվել է, հայտարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիան ու նրա գործընկերները այսօր շարունակելու են իրենց ջանքերը մակում, որպեսզի միջազգային մեխանիզմ ստեղծեն պատասխանատվություն սահմանելու այդ գործընթացները կրկնելու սիրիական վարչակարգի գայթակղությունները կանխելու համար։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը նույնպես աջակցել է Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի ռազմական գործողությունը քիմիական զենքի օբյեկտների և այն գործածելու Սիրիայի կառավարության հնարավորությունների դեմ։ Դա նվազեցնում է սիրիական վարչակարգի ապագա հնարավորությունները հարձակվել Սիրիայի ժողովրդի վրա քիմիական զենքի օգնությամբ։ ՆԱՏՕ-ն քիմիական զենքի կիրառումը սպառնալիք է համարում միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը։ Դա պահանջում է հավաքական ու արդյունավետ պատասխան համաշխարհային համայնքի կողմից։ Չեխիայի հանրապետությունը վերջին մի քանի օրերին վճռական դատապարտել է դումայում քաղաքացիական բնակչության վրա բարբարոսական հարձակումը ու անհապաղ անկախ հետաքննության կոչ է արել։ Ռազմական միջամտությունը ընկալվում է որպես հստակ ուղեր ցանկացածին, ով կորոշի շարունակել քիմիական հարձակումները Սիրիայում։ Սիրիային ուղված Միացյալ Նահանգների և Դաշնակիցների հարվածները միջազգային նորմերի ու իրավունքների բացահայտ խախտում են, հայտարել է Իրանի արտգործնախարարությունը կոչաներով միջազգային կազմակերպություններին և երկրներին դատապարտել Միացյալ Նահանգների հարվածը։ Սիրիային այս գիշեր հասցված հարվածները անհետևանք չեն մնա, հայտնել է Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովը, չի ուշացել նաև նախագահ Վլադիմիր Պուտինի արձագանքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու նրա դաշնակիցները Սիրիայի ռազմական ու քաղաքացիական օբյեկտներին հարվածներ են հասցրել, խախտելով ՄԱԿ-ի կանոնադրությունն ու միջազգային իրավունքը առանց անվտանգության խորհրդի թույլտվության։ Այս էսկալացիան Սիրիայում ավելիջ ազդեցություն կունենա ամբողջ միջազգային հարաբերությունների համակարգի վրա։ Պատմությունը ամեն ինչ իր տեղն է դնում, և այն Վաշինգտոնի վրա արդեն ծանր պատասխանատվություն է դրել Հարավսլավիայի, Իրաքի, Լիբիայի հետ արյունոտ հաշվարդար տեսնելու համար։ Ռուսաստանը Ամերիկայի Միացյալ Նահանգների և դաշնակիցների ագրեսիվ գործողությունները քննարկելու համար ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերթ նիստ կհրավիրի։ Ըստ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի, այս ամենի թիկունքում կանգնած են նրանք, որոնք հավակնում են աշխարհում բարոյական առաջնորդության, հայտարարում են իրենց բացառիկության մասին։ Սկզբում Սիրիացի ժողովրդի վրա փորձարկեցին արաբական գարունը, հետո էլ փորձարկեցին իսլամական պետություն խմբավորմանը, այժմ էլ ամերիկյան խելացի հրթիռները։ Ինքնիշխան պետության մայրաքաղաքի ուղղությամբ, որը երկար տարիներ փորձում է գոյատևել ահաբեկչական ագրեսիայի պայմաններում, հարված է հասցվել։ Սիրիայի դեմ Միացյալ Նահանգների և նրանց դաշնակիցների ռազմական ագրեսիան միջազգային իրավունքի կոպիտ խախտում է, ասված է Սիրիայի արտգործնախարարության հրապարակած հայտարարության մեջ։ Հանրապետությունը վճռականորեն դատապարտում է ուխտադրուժ եռյակի ագրեսիան Սիրիայի դեմ, ինչը միջազգային իրավունքի, ՄԱԿ-ի սկզբունքների և կանոնադրության կոպիտ խախտում է։ Արևմտյան երկրների ագրեսիայի պատճառը Դամասկոսն անվանում է հիասթափությունը Սիրիայի հանդեպ դավադրության ձախողումից և ահաբեկչական խմբավորումների դեմ Սիրիայի բանակի պայքարի հաջողություններից։ Ռազմական տեսանկյունից ավիահարվածները անիմաստ են, նշում են ռազմական փորձագետները։ Արևմտյան երկրների հարվածը ամենականխատեսելի սցենարով է ընթացել։ Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցները նախապես դրոշակներով նշել են հատվածները ռուսին ծառայողներին չդիպչելու նպատակով։ Այդ առումով Վաշինգտոնի և դաշնակիցների հարվածը նման է պայմանավորված ֆուտբոլային խաղի։ Նրանք հարվածել են սահմանափակ տարածքի, որտեղ չկան ռուսական ուժեր։ Աշխարհաքաղաքական տեսանկյունից Թրամփը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ անկանխատեսելի է, իսկ Ռուսաստանը պատասխան հարված հասցնելու ուղիներ կփնտրի, ամենայն հավանականությամբ Ասադի պաշտպանությունն ամրապնդելով։ Հաշվի առնելով, որ ավիահարվածը սպասվածից փոքր էր, ապա չի բացառվում հարվածի կրկնությունը։ Ժամանակն է, որ արևմուտքը ընդունի Սիրիայում իրավիճակի նկատմամբ վերահսկողությունը կորցնելու փաստը։
Նրանք հասկանում են, որ կորցրել են բոլորի վստահությունը։ Այդ ագրեսիան կհանգեցնի միայն Սիրիայի ժողովրդի վճռականության ամրապնդմանը, շարունակելու պայքարը և ճնշելու ահաբեկությունը երկրի յուրաքանչյուր ձյուիմի վրա։ Սիրիայի նախագահի վարչակազմը երկրին ուղված արևմուտքի հարվածներից հետո կայունության առավոտ վերնագրով տեսանյութ է հրապարակել, որում երկրի նախագահ Բաշար Ալ-Ասադը գտնվում է Դամասկոսում նախագահական պալատում միջանցքներով զբոսնելիս։ Իսկ մինչև Ռուսաստանը, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի կողմից Սիրիայի հրթիռակոծությունից հետո հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մշտական խորհրդի արտահերտ նիստ է հրավիրում, սիրիացիները Դամասկոսում ակցիա են անցկացրել ի պաշտպանություն Ասադի։ Մեքենաներով անցնելով Դամասկոսի փողոցներով ցուցարար ները ծածանել են Սիրիայի, Ռուսաստանի եւ Իրանի դրոշները, հնչեցրել են «Մեզ չեք վախեցնի, մենք քո մարդիկ ենք» Բաշար արտահայտությունները։ Այսպիսին էր ապրիլի 14-ի միջազգային լրահոսը։ Սիրիայի վրա հերթական հարձակումը մեզ պետք է անհանգստացնի մի քանի տեսանկյունից, այստեղ պետք է հաշվի առնել հանգամանքը, որ հերթական կանաց լույսն է վառվել Թուրքիայի համար։ Թուրքիայի ժամանակից Ղամիշլի բնակավայրում ապրող հայրը իրական վտանգի տակ է։ Սիրիայի մոտ 8 տարի ընթացող պատերազմը տեղահանարեց շատ հայերի։ Հատկապես Ալեպո հայերը լքեցին ժամանակին իրենց ապաստան տված ու երկրորդ հայրենիք դարձած երկիրը։ Մի մասը Ալեպից շարժվեց դեպի Դամասկոս։ Դրա համեմատ վիճակն ավելի վտանգավոր է Թուրքիայի սահմանակից Ղամիշլի բնակավայրում ապրողների համար, որտեղ նրանք շատ են։ Բավականին շահեկան իրավիճակ է ստեղծվել Թուրքիայի եւ Իսրայելի համար։ Վերջապես Թուրքիայի համար կարծես թե կանաչ լույս վառվեց եւ նա կարող է միանշանակորեն հանգիստ իրականացնել իր գործողությունները տարածաշրջանում, այն է իր սահմանակից բնակավայրերում իրականացնել այդ հակաքրդական գործողությունները եւ նկարտումները այստեղ իրականացնել։ Պետք է նշեմ, որ Թուրքիան նաեւ մտադիր է ժողովրդագրական վիճակը փոխել։ Ուրբաթ 13 նստեյության առանձնացավ Սիրիայի համար։ Թեևաբոր օդ երկիր դասի ավելի քան 100 հրթիռներ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան ուղեցին դեպի Դամասկոս։ Ցուշացավ հակահարվածը։ Ըստ վերջին լուրերի, Սիրիական Արաբական Պետության կառավարական զորքերի հրամանատարի գրեթե բոլոր, կարելի ասել բոլոր հրթիռները, արձակված հրթիռները հենց օդում ոչնչացվել են, օգտագործվել է հակաօդային պաշտպանությունը։ Ի դեպ պետք է ասեմ, որ հակաօդային պաշտպանությունը գործել է, գործած հակաօդային պաշտպանությունը ԽՍՀՄ արտադրության հակաօդային պաշտպանություններն են, մոտ 30 տարվա արտադրության, եւ ըստ ռուսական եւ սիրիական աղբյուրների կեսից ավելին ոչնչացվել են հրթիռները, իսկ մնացած հրթիռները, որոնք արձակվել են Դամասկոսի եւ Հոմսի վրա, կարելի ասել չեն ծառայել իրենց նպատակին։ Ապրիլի 13-ի լույս 14-ի գիշերը կատարված գործողությունները դեռ սկիզբն են։ Ըստ Թրամփի տարածած հայտարարությունների, սա պատժիչ գործողությունների դեռ սկիզբն է, սակայն ԱՄՆ, Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան խուսափելու են քաղաքացիական զոհերից եւ նրանք փորձելու են Ասադի ռեժիմին վերջ տալ, ասել է թե նրանք այսուհետեւ արդեն թիրախավորելու են Ասադի ենթադրյալ նստավայրը, ինչի մասին հենց Ռուսաստանը ի դեպ խոսում էր 3 մակի այդ գագաթնա անվտանգության խորհրդի ժամանակ, հենց Ռուսաստանի ներկայացուցիչը հայտարարեց, որ այս պայքարը ոչ թե քիմիական զենքի դեմ է Սիրիայում, այլ հենց Ասադի ռեժիմի դեմ է։ Երկրությունների շահերը շարունակում են բախվել Սիրիայի հողում, ու աղոթույսերը, որ խաղաղության դուռը մի օր էլ կթակի այստեղ, խիստ մշուշոտ են։ Քրիստինե Սուքեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Երեք Ռուսաստանի Դաշնության Ուֆա քաղաքում դիտահորում աշխատանք իրականացնելիս մահացել են Հայաստանի քաղաքացիներ։ Ռուսաստանի Դաշնության Բաշկորտոստանի ճգնաժամային կառավարման կենտրոնը հաղորդել է, որ մահացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ 1983 թվականին ծնված Կամո Պետրոսյանը, 1962 թվականին ծնված Մերուժան Աֆանիկովը, 1981 թվականին ծնված Սուրիկ Աֆանիկովը, 1962 թվականին ծնված Ռոբերտ Հակոբյանը եւ 1989 թվականին ծնված Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Ռաֆի Գրիգորյանը, իսկ Ռուստամ Մելքոնյանը 1973 թվականին ծնված հոսպիտալացվել է։ Բժիշկները տուժածի առողջական վիճակը գնահատել են միջին ցանրության։ Քնչական կոմիտեն մանրամասները ներկայացրել Եվրամիության պատվիրակության հատկացրած 18 դրամաշնորհի իրականացման ընթացքում բացահայտված չարաշահումների մասին։ Հապշտակված փողը կազմում է ավելի քան 907 միլիոն դրամ։ 2009-2016 թվականների ընթացքում մի խումբ անձինք մշակել են դրամաշնորհային ծրագրեր, ձեռք բերել արդեն իսկ գրանցված և պատմություն ունեցող հասարակական կազմակերպությունները, որոնց միջոցով ծրագրերը ներկայացրել են Եվրոպական Միության պատվիրակության գրասենյակի դրամաշնորհային ծրագրերի գնահատման մրցույթին։ Ներկայացված ծրագրերը ԵՄ պատվիրակության աշխատակցի աջակցությամբ հաստատվել են
են եւ հատկացվել ծրագրեր իրականացման համար նախատեսված գումարը։ Ձերբակալվել է ԵՄ-ի պատվիրակության դրամաշնորների համակարգողը, 14 անձի գործնանջատվել է հայտարարվել նախաքննության ավարտի մասին։ Մեղադրանքի առաջադրվել Մարինե Պապյանին, Տիգրան Սուքիասյանին, Գարիկ Չիլինգարյանին, Ռուբինա Տեր-Մարտիրոսյանին, Արմեն Բարեգամյանին, Գևորգ Ղազարյանին, Դինա Մանուկյանին, Ալեքսանդր Պողոսյանին, Սերգեյ Բալասանյանին, Կարեն Ստեփանյանին, Արմեն Միքայելյանին, Արման Մկրչյանին, Անահիտ Ավակյանին եւ Նելի Սեթրակյանին։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է ստուգել հանրային սննդի օբյեկտների հրդեհային եւ տեխնիկական անվտանգության նորմատիվ պահանջը։ Մարզերում եւ Երևանում գտնվող 100-ից ավելի օբյեկտում արդեն իսկ իրականացվել է հրդեհատեխնիկական հետազոտություն, օբյեկտների ղեկավարներին հանձնարարել են վերացնել արձանագրված հակահրդեհային թերությունները։ Հետազոտված օբյեկտներից ոչ բարվոք հակահրդեհային վիճակում են գտնվում Երևանում գտնվող Հիներիվան, Ամերիկանո, Լոռու մարզում Սոճիներ Թագուհի, Արագածոտնի մարզի Շեն Օջախ, Արմավիրի մարզի Նայրի հանրային սննդի օբյեկտները։ Կարևոր համարելով շրջակա միջավայրի պաշտպանությունը, Կոմերսբանկի ղեկավար անձնակազմը եւ աշխատակիցները այսօր հերթական անգամ մասնակցել են համապետական շաբաթօրյակին։ Բանկի գլխավոր գործադիր տնօրենի գլխավորությամբ Արմավիրի եւ Արագածոտնի մարզերում Կոմերսբանկի մասնաճյուղերին հարուստ տարածներում կատարել են կանաչապատման, կանաչատվածների բարեկարգման եւ խնամքի աշխատանքներ։ Արմավիրի մարզի մեծամոր քաղաքն է։ Կոմերսբանկի մեծամոր մասնաճյուղին եւ քաղաքապետարանին հարող հատվածի բարեկարգումն ու կանաչապատումը արդեն մի քանի տարի է բանկի ուշադրության կենտրոնում է։ Շնորհավոր։ Կոմերսբանկի գլխավոր գործադիր տնօրեն Արթուր Հակոբյանի գլխավորությամբ բանկի աշխատակիցները ծառեր ու ծաղիկներ տնկեցին բանկի հարակից տարածքում, ընդլայնելով քաղաքի կանաչ հատվածը։ Շրջակա միջավայրի պաշտպանությունը Կոմերսբանկի կորպորատիվ սոցիալական քաղաքականության կարևոր մասն է։ Անցած տարի մենք հաստատեցինք ծրագիր, որի նպատակը շրջաններում եւ Երևանում բանկի մասնաճյուղերի հարակից տարածքների կանաչապատումն է եւ կանաչ գոտիների ստեղծումը։ Ծրագիրը մեծ մասամբ արդեն իրականացվել է։ Մենք մեծամորում արեցինք մի փոքր ավելին, մասնաճյուղի շրջակայքի այգին ամբողջությամբ նորացված է, վերափոխված է, տեղադրված են կանաչ տարածքների ողորմման համակարգեր, լուսավորություն, նստարաններ։ Բարեկարգումից հետո քաղաքի կենտրոնական մասում գտնվող պուրակը նոր տեսք է ստացել։ Շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Կոմերսբանկի տնօրինությանը նման նախաձեռնության համար։ Այս վայրը արդեն դարձել է մեծամոր քաղաքի բնակիչների սիրելի վայրերից մեկը։ Համապետական շաբաթօրյակի շրջանակում բանկի անձնակազմը բարեկարգման ու կանաչապատման աշխատանքներ է կատարել նաև Կոմերսբանկի Արմավիրի եւ Աշտարակի մասնաճյուղերի հարակից տարածքներում։ Բանկի գլխավոր գործադիր տնօրենը վստահեցնում է՝ մայրաքաղաքում եւ հանրապետության բոլոր մարզերում կանաչ տարածքների ընդլայնման ու բարեկարգման աշխատանքները շարունակական են լինելու։ Արթուր Հակոբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով խաղաղ գիշեր։ Ցտեսություն։